բանանյանը գուզայ դուք արձականք եք, քանի որ այդ ընթացքում երբ որ ներկայացվեցին միջնորդագրերը, ըստ այուսի ճեպազրույցի նարություն չեղավ, երկու միջնորդագրերը, որոնք հրաπαրական քնարքվեցին, ըստ այուսի վերաբերում էին նրան, որ դուք պաշտպանության նախարարության ենթակայությամբ գտնված գույքը, ፓստորեն ըստ դատախազության օրենքա շրջանցելով օտարել եք Ա, այլ անձանց։ Պարոն Ուհանյան, դուք տեղի եկեք ելել, որ զորամասը, հողատարածքն ու զորամասը առաջին միջնորդագրով, որը որ, որ ներկայացվեց, օտարման ենթակա չէ եւ դա օտարել եք։ Դուք այդ մասով ինչ կասեք եւ նույնը գրեթե մյուսն է, նույն ցավալների տարբերությունը, բայց գրեթե նույն ուղովել, ընդհացել, խնդրեի ի սրաց այդ կապված ասեք։ Դուք ասում եք շինձու է, դուք տեղյակ չեք եղել ինչ է տեղի ունենում։ Անթանուր անդրադառնանք բոլոր միշնորթագրերին, իհարկե այդ միշնորթագրերի ներկայացմանը մենք չմասնակցեցինք, որովհետև կարծում ենք, որ առաջինը բոլոր այդ գործերը վարենության ժամկետն անցած են և եթե մենք ստորագրենք, ապա ուրեմն չէին լինի այդ միջնորդագրերը, իսկ մենք հրաժարվել ենք ստորագրելուց, քանի որ մենք գիտում ենք, որ մեղավոր չենք եւ այդ գործերը շինծույ են, որովհի ը մի շահ, որովհի մի հարցում մենք չենք ունեցել եւ որովհի մի ուրեմն շրջանակի հետ մենք պայմանավորվածություններ չենք ունեցել բալմանավորվածություններ չենք ունեցել։ Սա առաջինն է։ Երկրորդը չենք մասնակցել նրա համար, որովհետեւ գիտենք, որ այս իշխանությունների օրոք առաջնահերթությունները անվտանգային խնդիրները դերակաչեն, այլ այն իրականացվել է մեր հանրության ուշադրությունը շեղելու համար եւ երրորդը չենք մասնակցել, որովհետեւ եւ նույնն է, մեծամասնությունը այն, ինչպես մնացած բոլոր հարցերը, դակելու է եւ մենք պատասխանատու ենք այսօրվա այս իշխանությունների ուրեմն մանավանդ քպական մեծամասնության արժեւ հիմա մեгаդրանքը առաջադրվել է, գործերը գտնում են դատաիրավական համակարգում եւ մեր ամողությունը մենք այնտեղ կապացուցենք եւ կներկայացնենք մեր հանրությանը։ Ինչ վերաբերում է կոնկրետ մի քանի շեշտադրումներին, ասեմ ձեզ հետեւը, որ նախ այնտեղ զորամաս չէ, հենց մի քանի անգամ զորամաս անվանելով իշխանությունը փոխում են նորից շեղել մեր հանրության ուշադրությունը։ Դրանք հին Ա, շահագործումից դուրս գտնվող հողամաս եւ ավերված շինություններն գիտեք որ բանակի ձևավորման սկզնական ժամանակահատվածում բոլոր շինությունները ցանկացած շինությունները օգտագործվել են ժամանակավոր զորանոցների կացարանների փոխարեն բայց զինված ուժերի զարգացմանը զուգահ, զուգահեռ եը ուրեմն մենք ստեղծել ենք ավելի լավ շինություններ, ավելի մշտական տեղակայման վայրեր եւ այդ հողակտորները եւ այդ քանդված շինությունները դուրս են մնացել։ Եվ ավելորդ ծախսերի աղբյուր են դրանք եղել, նրանց պահպանման համար ավելի մեծ ծախսեր իրականացում, քան թե նրանց հիմնական հիմնական գներն էին եւ այն ձևակերպվել է պետության համապատասխան օրգանների է օրգանների կողմից։ Այնպես որ մեղադրանքը այդ մենք չենք ընդունում, առանց որ դատախազության կողմից ներկայացված ոչ թե միշտորտություն էր, այլ ակնհայտ արդեն կարելի ասել մեղադրանք։ Իս մեղադրանքը իրականում ասում են իրավապահ մարմինները, որոնց առաջել մենք պատասխանատու ենք լինելու հետագայում։ Բարև Ձեզ։ Եթե կարելի, պարոն Անանյանը անդրադառ цар, տեսեք, ես երկու շեշտադրում եմ ուզում անել։ Ինչու են անդած շեշտում զորամաս արտահայտությունը։ Մի իշխանություն, որը 10-նյակ զորամաս էր հանձնել ճշնամուն, ըըndորում հանցավոր գործողության հետևանքով։ Մի իշխանություն, որը նույնիսկ հիմա 71 գույք պաշտոնապես Պաշտպանության նախարարության անվտանգության այդ ու ժորամաս համարվող տարածքներ, երբ որ հանել է այսօր վաճարկի, մեղադրում է ամպիտան գողատարածքը օտարելու մեջ։ Սա Խաղաղացի իրավական հարաբերությունների հարցը։ Ոչ թե քրեայ իրավական, փորձելով այս հարցը տեղափոխել Խաղաղացի իրավականի քրեայ լավական հարցում իշխանության նպատակը շատ հստակ է արժե զերկել այն բոլոր ձեռբերումները որ ժամանակին ունեցել են մենք որպես պետություն իրան վտանգության պաշտպանության բանակը կայացած մարդկանց ց գործողությունների հերոսությունների հիմն վրա եւ պատահական չէ որ եթե դուք աշադիր լսեցիք արդեն նույնիսկ ու երեւի չգիտեն իրենք էլ որ Սեյանուանյանը ազգային հերոս չէ, Արցախի հերոսը, առաջինը, բայց իրենց շեշտադրումը, որ պետք է զրկել հերոսի արկավիճակից, ցույց է տալիս հենց այդ գիծը, որ իրans նպատակը վարկաբեկելն է մեր զույգ հանրապետությունների անկախության եւ անվտանգության ապահովման ուղղված գործողությունները։ Ի վերջո Արցախի հերոսի կոչումը շնորհում է Արցախի իշխանությունը Են, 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 է, Եվ ոչ թե Հայաստանի, ես ակսով եմ որ Արցախի նաև իշխանության փոխարեն որոշումներ կայացնեն։ Դրա համար էլ Արցախի 75%-ը հանձնում էին դժնամ։ Եվ երկրորդ շեշտադրումը ուզում է լրացնել Պարոնովանյանին նախորշապատ կարևոր մեկ իրադարձություն էլ տեղի ունեցավ՝ կապված այն աննախադեպ արտատար որ Երևույթի հետ, երբ որ իրավապահ մարմինների համակարգում ծեծի ենթարկվեցին փաստաբաններ։ Սա խայտառակության արդեն դրսևորում է հենց նույն իրավունքների պաշտպանության բնագավառում հանդես եկող փաստաբանական համայնքի նկատմամբ։ Եվ սա նույնպես լինելու է մեր ուշադրության կենտրոնում։